Հիմա եկեք տեսնենք, թե ինչպես կարող ենք մենք վերականգնել այս բազայի միջոցով, ինչպես կարող ենք վերականգնել այս մեր դատան։ Հիմա եթե այստեղ գնանք մեր Cotubes database-ը եւ աջ կլիկ անենք վրան, այստեղ մենք ունենք drop schema։ Եվ այստեղ ասում է հաստատեք, որ ցանկանում եք ջնջել այս database-ը կամ schema-ն եւ սեղմեք եք drop now։ Եվ ինչպես տեսնում եք, այն հաջողությամբ այստեղ ջնջեց այս մեր database-ը, այս մեր schema-ն, այսինքն մենք այլևս այն չունենք։ Հիմա մենք կփորձենք վերականգնենք այս մեր database-ը այդ մեր SQL ֆայլից, որ մենք այստեղ ստեղծել ենք։ Դրա համար գնանք server, իսկ դրանից հետո այստեղ export-ի փոխարեն գնանք data import, եւ այստեղ արդեն կտանք import from self-contained file, եւ այստեղ պետք է նշենք այն ֆայլը, որը մենք հենց նոր export արեցինք, այստեղ 3 հատ կետի վրա սեղմեք։ Եվ այստեղ նշենք այն ֆայլը, որը հենց մենք նոր backup արեցինք, այն ընդամենը 5 կիլոբայթ է, 5 կիլոբայթ է, սեղմենք open։ Եվ էլի, եթե դուք հանկարծ էլի չեք տեսնում այդտեղ ձեր import-ի կնոպկան, դա երևի ձեր էկրանի չափերից է, իմ դեպքում դա է պատճառը, եւ այստեղ MySQL workbench-ը scroll չունի, դրա համար հիմա ես կուղեմ իմ էկրանի չափերը։ Եվ էկրանի չափերը ուղղելուց հետո այստեղ դուք կտեսնեք, որ մենք ունենք այս մեր start import-ը աջ ներքևի հատվածում, սեղմեք վրան։ Եվ ինչպես տեսնում եք, այն այստեղ ասում է, որ հաջողությամբ այս մեր import-ը տեղի ունեցավ, եւ այստեղ եթե աջ կլիկ անեք refresh, եթե այն դեռ չի երևում, ապա կտեսնեք ձեր Cotubes database-ը։ Հիմա եկեք էկրանի չափերը ուղղեմ, որպեսզի լավ տեսնենք։ Եվ ինչպես տեսնում եք, մենք հաջողությամբ այստեղ վերականգնեցինք մեր database-ը եւ նրա նորցում էլ ունենք մեր table-ները, եւ եթե հիմա այստեղ select statement անենք, այստեղ կարող եք աջ կլիկ եւ select rows, այսինքն այն կվերցնի 1000 տող, եթե ունենք, եւ այստեղ ցույց կտա մեր արդյունքը, ինչպես տեսնում եք, մենք հաջողությամբ տեսնում ենք բոլոր տողերը, որոնք մենք ավելացրել էինք մինչև restore-ը։ Եվ սա էլ հիմնական գաղափարն էր backup-ի եւ restore-ի, սա շատ կարեւոր գիտելիք է եւ շատ հեշտ է անելը MySQL workbench-ի միջոցով։ Իհարկե, այստեղ դուք դա կարող եք անել նաեւ command line-ի միջոցով, սակայն MySQL workbench-ը շատ ավելի հարմար է։ Եվ եթե մենք օրինակ գնանք այստեղ մեր այս administration tab-ը եւ տեսնենք թե ինչպես import արեցինք, դուք կտեսնեք, որ backend-ում այսպես ասած այն run է անում MySQL exe-ն եւ ցույց է տալիս թե որտեղից պետք է ընտրել այդ ֆայլը եւ import անել։ Այսինքն մեկը backend-ում դա հենց այդ մեր MySQL exe-ն է run անում, այսինքն դուք այդ նույնը կարող եք անել նաեւ command line-ի միջոցով։